Հանդարտեք։ Բերետավորներին բերեցի գոր մեզ վախեցնեք։ Դե լավ, ձեր ասեք որ չեք նպատակով։ Ուրեմն Ձեր գորբոքում, բայց գորբոքին ու տեսարան ստեսեցինք։ Հիմա ժողովուրդ ջան, ինչ պայման ունեք, որի կատարման դեպքում այս մեքենաները դուք նայեք։ Դուք նայեք, ինտերես ունեք։ Սպասեք։ Իրանցին արդ ժողովրդին եմ արդում։ Ինչ որ ձևով պետք է հանգուցալուցում գտնի։ Դուք ինչ պայման ունեք։ Միրոպե, լավ։ Ապեն լսեք ինչ են ասում։ Ասեք տղեք։ Միրոթ է թող խոսեն։ Ասեք։ Ուզում եք մոտիկ գալ։ Այկեք, դե եկեք մոտիկ։ Չէ, ձեր չեմ ասում, եկեք մոտիկ։ Գնա հետ գնա անգեր։ Հետ գնա։ Դավայ, աղբեր գնա քո տեղը կայնի։ Տղեք, ինչ եք ասում, դուք այլ ասը։ Եկեք խոսեք։ Չէ, բանն են ուզում, բերետներն են ուզում գան։ Չէ, լա միրոց են ասում։ Ինչ եք ձևակերպելու որպես պայման, որի լուծման դեպքում կթողնենք, որ շարունակվի։ Ցույցերա, ճոփեն փականք, որտե՞ղ եք։ Ապեն հարցին պատասխանեք, հիմա դուք եք արցնալու։ Որտե՞ղ եք, հայ եք, ոչ մի գործածություն չգանամ։ Մեր հայկական տարածքները մնում է հայկական տարածքներ։ Չկա, Ադրբեջանը ստեղ գործ չունի։ Այո։ Հիմա այս մեքենաները, որ ստեղ մնան, մեջ կապ ունի, դուք եք գալի անում, աղբեր։ Այսօր ես իմ աչքով եմ տեսել։ Ադրբեջանցի կետ կայնը ձեր ագավոր կեք դեք անում։ Ես իմ աչքով տեսել եմ։ Ես չգիտեմ դու ով ես, ես ավտոյի մեջի մարդկանց եմ խոսում։ Ժողովուրդ, դու ես եղել։ Աղբեր ջան, դու այդ մարդը, այս մարդը խիեր է կետ է։ Իրա գործունեությունն է։ Եթե չեն ուզում։ Ժողովուրդ, լսեք։ Միրոպե։ Ես ձեզ հետևյալն եմ ասում։ Սաղ մաշնեքով լսված մեջներ են տագավոր կետ։ Ոչ մեկ չխոսի, միջամտեք, ոչ մեկ էդ մի խոսեք։ Համպեն է, ոչ մեկ էդ մի խարդվեք, մի խոսեք։ Ժողովուրդ ջան, Ժողովուրդ! Հիմա կապը չկա։ Փախել են, փախել են։ Այսի խաբը է։ Եվս մի անգամ խաբին է։ Լսել են խաբը։ Ժողովուրդ ջան, լսում ենք իրան։ Շատ ժողովուրդ։
Ժողովուրդ, լսեմ եք ժողովուրդ։ Ամեն մեկդ մի խոսեք, խնդրում եմ, շատ դժվար է։ Լուրջ ճանապարհ ենք անցնում միասին, նախ ուզում եմ ձեզ շատ մեծ գնահատանքով շնորհակալություն հայտնել, որ այս էս պատվով մարդիկ եք դուք, շատ ապրեք դուք, շատ, շատ օրհնվեք, ժողովուրդ ջան, որ այսքան զգայուն եք, այսքան ոչ մեկը կողքից ոչ մեկ չի խոսում, ոչ մեկ։ Եսքան զգայուն եք, եսքան գիտակից եք, եսքան հայրենատեր եք և եսքան հայրենիք ունեք։ Դեր երկար ենք հիշելու կիրանցի հաղթանակները, շատ։ Հիմա, քանի որ այդ մարդիկ այլևս մեքենայի մեջ չեն, ժողովուրդ, այդ մարդիկ մեքենաների մեջ չեն, դուրս են եկել հետևից, Ադրբեջանից, չէ, հապերեք, հապերեք, Շալիկո, Շալիկո, ոչ մի զգացմունք, ոչ, լսեք, այդ մարդիկ այս մեքենայի մեջ չեն, ուղերձը ստացել եք դուք, շատ կոնքրետ ուղերձը հղվել ձեզ, հիմա պտի խնդրեմ, ուղերձն էլ ասեմ ինչը, որ այն անբստահությունը, որ դուք ունեցել եք, մենք ունեցել ենք, եվս մի անգամ հաստատվել եք, ուրեմը դա ամենակարևորն է, բայց դուք ձեր հայրենիքի, ձեր տան օջախի տերն եք, 100%-ով, այո, և այդ մեկը ոչ ոք չի կարող ձեզ որով է լսել, ժողովուրդ ջան, էլ իմ աշչունի ես մեքենաներ ու ես իմ ինչեր պահելը, դատարկ են արդեն, ճամպեն բացեք, խաղաղվեք, մետ լավ հանգստացեք, շատ օրտվեք դուք, ճիշտ կերպով վարվեցիք, ճիշտ պահեցիք ձեզ, ոչ մի պսադրանքի չեն տարգվեցիք, բրնի ունժի և այլն չկիրարեցիք, վնաշ չտվեցիք, միան ծույս տվեցիք, որ դուք ես հայրենիքի ես պետության իրական տերերն եք։ Այո! Այո! Ու այդպես ենք պիտարացվի ողջ Հայաստանում, բոլոր անկյուններում տեսնեն, բոլոր, որ այսպես խապված ժողովուրդը, այսպես հերոսական, բայց մի եմնու ժամանակ խապված ժողովուրդը, ինչպես կարող է իր իրավունքները պաշտպանել, անկախ աշխարհակաղակական մեծ սեղանների, անկախ բոլոր տեսակի վախերի, անկախ բոլոր տեսակի նվաստացումների, ստորացումների, անօգնականության պատրանքի և այսպես շարունակ։ Շատ օրտվեք, զորացեք ժողովուրդ։ Հիմա ճանապարհը բացեք, թող մեր ոստիկաններն էլ գնան տղեր, ձեր մի բարձրացրեք ձեր ժողովրդի վրա, ձեր մի բարձրացրեք, մի արեք, ալկեղ մի արեք, թողեք հանդարձեք, ճանապարհը բացեք, թող ես մեքենաները, դատարկ մեքենաները գնան, ու այս ես բոլոր ժամանակվա մեքենաները ստեղից պտի դատարկ գնան, առանց բեռնավորվածության։ Գործընթացը մեր ձեր գնան, դու խաղաղ մնացեք, սկասեմ ես ես, ճամպեն բացեք թող գնան, այդ ենց վախելով, վախքոր, խապե բատ, գողեք էլ եք, գողեք էլ գնալու եք, այս ենց է կապրել ձեք երկսար։ Սաղի դեմքերս այս ենց նկարեցեք, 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 այս ենց